Դավիթ Սաֆարյան, հայտնի Ֆիրդուս թաղամասի սեփականատերերից։ Պարոն Սաֆարյան, օրերս մեծ զրույցում դուք նշել եք, ձեր խնդրին անդրադարձել եք, բարձրաձայնել եք եւ նշել եք, որ դատական պրոցեսների մեջ եք։ Հիմա ինչ ընթացքում է, ինչու նորից եկել եք այստեղ ձեր խնդիրը բարձրաձայնելու։ Ուրեմն եկել ենք երկու պատճառով, համար առաջի պատճառը, որ նորից գերակաշահի դեմ փորձում են օրենք կա, որ անցկացնեն, ազգային ժողով առաջի ընթերցման անցկացրեց, իսկ այդ գերակաշահի օրենքը ավելի բնակիչներին դնում վատ վիճակի մեջ, այսինքն ինչ է կատարվում, իրանք ուղղակի 15%-ը փոխարինել են 30%-ով, բայց ինչպես միշտ հայտարարել ենք, ուրեմն իրան գնահատում են գույքը 4 շուկայականից 4 անգամ քիչ, այսինքն մոտ 4-500% պակաս եւ 30% խրախուսական են տալիս ու մարդկանց քաղաքացիներին զրկում են դատական պաշտպանությունից։ Առաջի ատյանով դեպոզիտ հաշվի վրա գումարը փոխանցում են, առաջի ատյանը որոշում է բռնի կերպով գալի տներից վտարում են, այսինքն ինչա դուրս գալիս դառնում է հյուսիսային պողոտան, բայց մի հատ տարբերությամբ, որ օրենք են փոխել, օրենք են ընդունել ազգային ժողովով, որ օրենքով ոստիկաններով գան մարդկանց ունե զրկեն։ Այս օրենքը միայն ունե զրկում է, այլ առ ոչինչ։ Նաև որ հիմա հայտարարվում է ինչ որ նորագյուղում առաջարկվել է $1600, ոչ վաղ անցյալում, փաստերը կան, ձայնագրությունները կան, երբ որ Տիգրան Ավինյանը դեռ փոխվարչապետ էր, ուրեմն հայտարարեց, որ Ֆիրդուս բնակիչներին 2021 թվականին, եթե չեմ սխալվում, առաջարկվում է նախկինում առաջարկվել է $600, իսկ հիմա 1700-ից $2000 ու իր հայտարարությունից հետո բոլոր թաղամասի բնակիչները ստացան նամակներ ULRP ընկերությունից, որ պատվիրատուն հանդիսանում էր City Center Development PB-ն, իսկ City Center Development PB-ն Glendale Hills-ը սնանկաճանաչվել ու հայտնվել է City Center Development PB-ն, նույն դեմքերով առաջարկվում է ուրեմն չկա գետ 1 գնային առաջարկ, որ հասնի $1000-ի։ Իսկ հիմա ես պարզապես նորից կոնդի մնացած ժողովրդին առհասարակ կոչ եմ անում, որպեսզի չհավատան նման խոստումների, նման առաջարկների, երբ որ ժամանակը գալիս է, մենք ունենք Ֆիրդուս թաղամասի բնակիչները եւս մեկ անգամ կրկնեմ դառը փորձ, փաստերով։ Ես չեմ ասում խոսքեր, մարդիկ ստացել են գնահատումներ։ Ամբողջ լրատվամիջոցները, ամբողջ իշխանական, ամբողջ դատախազությունը կար այդ ամեն ինչը պարզի ու պատասխանատվության ենթարկի հերոստացույցով սուտ չինովնիկը երբ որ ստնում է ու դեռ շարունակում է ստել։ Դուք այս ընթացքում գերատեսչություններից որտեղ եք գնացել, բարձրաձայնել եք ձեր խնդիրը, ձեզ ինչ պատասխան են տվել եւ նշեցիք, որ սա ընդհանրապես պարզապես վտարում է, ձեզ վտարում են ձեր տներից։ Դիմել եք մարդու իրավունքների պաշտպանին։ Ուրեմն պատասխանեմ, Հայաստանի Հանրապետությունում չկա գերատեսչություն, որ դիմաց չլինենք, դաժե մենք մեր հասցեով ունենք եվրոպական դատարանի որոշում անգամ, բայց դատարանը դա էլ հաշվի չի առնում։ Եվրոպական դատարանի որոշումն էլ հաշվի չի առնում ու ինչ է կատարում դատարաններում էլ դատավորները ունեն հստակ առաջադրանք, որ պետք է այս հարցը այսին ժամկետում լուծվի, այսինքն չկա նման պրակտիկա, որ առավոտվա ժամը 11-ից մինչև երեկոյան ժամը 6:05 դատավարություն անցկացնեն, իսկ մյուս կողմին, երբ որ հարցերը տրվում է, որպեսզի պատասխանի, ընդհանրապես պատասխան չկա, ձայնագրությունները դատարանում ձայնագրվում է, կարանք տրամադրենք, ոչ մի խնդիր չկա, դատավորը ոչ մի արձագանք դրան չի տալիս, գլխավորությամբ Ռուբեն Բոննատյանի, ու մենք ունենք նաև փաստ, որ մեր հարևանի հետ կապված ինքը դատական վճիռ է կայացրել ու հրապարակման պահից առաջի ատյանը, դա անում է բացառիկ դեպքերում, ու եթե բացառիկա մարդուն ունե զրկել է, ուրեմն բացառիկ է դա, այսինքն սեփականության վերաբաշխում կատարել, առաջի ատյանը կարդում է վճիռը ու տալիս է հրապարակման պահից ուժի մեջ է մտցնում ու ինչ մեխանիզմ են մտածել, օրենքով, մի անգամից վկայականը վերցնում են, կառուցապատողը, գնում է կադաստր, ասում է նայեք ուժի մեջ մտած դատական ակտ կա, սեփականությունը անվանափոխեք ընկերության անունով, անվանափոխումը կատարվում ընկերության անունով, իսկ մի գալիս են բնակիչներին ժամանակ են տրամադրում, որ
տները ազատ են։ Խնդիր չկա, դուք ավելի բարձր ատյաններ բողոքեք, իսկ բողոքները, երբ որ պետք չի, բնականաբար ամիսներով վարույթ չի ընդունվում, կամ վարույթ ընդունվում է, բայց դե լսումները միջև դնեն արդեն այդ ժամանակը գնում է, իսկ բնակիչները հայտնվում են օրենքով դրսում։